Նոյան տապանում հյուրընկալել եմ միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ, քաղաքագետ Դավիթ Ստեփանյանին։ Պարոն Ստեփանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Վերջին լուրից սկսենք, ինչպես մեր հաղորդման ֆորմատն է, Ադրբեջանում Եվրամիության դեսպանին կանչել են արտգործնախարարություն, նրան բողոքի նոտա է հղվել 3 Եվրախորհրդարանի կողմից ընդունված բանաձևի կապակցությամբ, իսկ բանաձևը հետևյալն է. Եվրախորհրդարանը աջակցություն Հայաստանում ժողովրդավարական դիմակայությանը բանաձևով վերահաստատել է իր աջակցությունը Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներին, ներառյալ նրանց ինքնության, սեփականության եւ մշակութային ժառանգության պաշտպանությունը, ինչպես նաեւ նրանց անվտանգ, անխոչնդոտ եւ արժանապատիվ վերադարձի իրավունքը համապատասխան միջազգային երաշխիքների ներքո։ Սրան հավելեմ փոխվարչապետի Ադրբեջանի փոխվարչապետի գլխավորության պատվիրակության այցը Հայաստան, նաև դրանից առաջ քաղաքասարակության ներկայացուցիչների կազմում դուք եք այցելել Ադրբեջան, այս շփումները նպատակ ունեն խաղաղության գործընթացը շարունակական դարձնելու, այդ խաղաղությունը ավելի կայուն դարձնելու, նպատակ ունեն հանրություններին հաշտեցնելու, բայց հարցս հետևյալն է. արդյոք կարելի է հանրություններին, այդ երկու ժողովուրդներին հաշտեցնել կամ ենթադրելի է, որ կարելի է հաշտեցնել եւ թշնամանքի էջը փակել միայն առևտրատնտեսական շփումներով, որովհետեւ մշակութային կապերի կամ մշակութային ժառանգության առումով մենք տեսնում ենք, որ Ադրբեջանում մինչեւ հիմա պայքարում են հայի մշակութային ժառանգության, հայի թողած մշակութային ժառանգության դեմ։ Ձեր տպավորությունը ինչպիսին է։ Սկսենք հերթով կարգով, դուք մի քանի հարց տվեցիք։ Եվրախորհրդարանի բանաձևը ինչի մասին է խոսում։ Եվրախորհրդարանը դա մի կազմակերպություն է, որը մարդու իրավունքների մասին է։ Մարդու իրավունքների տեսանկյունից Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները կոպիտ խախտվել են։ Նրանք զրկվել են հայրենիքից։ Սա փաստ է։ Շրջանցել այս փաստը մենք չենք կարող։ Մարդու իրավունքների տեսակետից Եվրախորհրդարանը չի կարող շրջանցել դա, հետևաբար այսպիսի բանաձևերը շարունակվելու են։ Դա մեկ։ Եվ արժանանալու են Բաքվից այդպիսի խիստ բացական արձագանքի։ Իհարկե, որովհետև Բաքվում որոշում է կայացվել Արցախի խնդիրը փակել։ Իրենք կարծում են, որ դա իրենց տարածքն է, իրենք անել են այնպես, որպեսզի հայեր այնտեղից չլինեն, եւ իրենք ցանկանում են մոռացության տալ այդ ամենը։ Ես դա հասկանում եմ։ Ես չեմ հասկանում, երբ ունենալով այդպիսի ցանկություն Բաքվում քանդում են Արցախում քանդում են հայկական եկեղեցիները, որտեղ բերբերում է ուղիղ հակառակ էֆեկտի։ Իրենք հերթական անգամ հիշեցնում են իրենց մասին, հիշեցնում են իրենց արածի մասին։ Ես դրա պատասխանը չունեմ, բազմիցս եմ խոսել այդ մասին։ Արդյոք սա հարված չէ մեր երկու ժողովուրդների միջև խաղաղության գործընթացին։ Միանշանակ դա հարված է, որովհետև Հայաստանում հարցեր են առաջանում։ Այդ հարցերը ուղղում են նաև ինձ, որպես այդ գործընթացի համեստ մասնակից։ Ասում են, դուք գնում եք այնտեղ, խոսում եք խաղաղության մասին, փորձում եք ընդհանուր եզրեր գտնել հասարակությունների միջև, բայց այդ ժամանակ Ադրբեջանը քանդում է Լեռնային Ղարաբաղում մեր եկեղեցիները։ Ինչու են քանդում։ Ես չգիտեմ ինչու են քանդում։ Ես կարծում եմ, սա բոլոր տեսակետներից ճիշտ չի։ Սա հարված է հասցնում խաղաղության գործընթացին, սա ընդհանրապես մշակութային ժառանգության հետ պայքարը ես չեմ հասկանում ինչի համար է արվում։ Դա իմ անձնական տեսակետն է։ Հայ-ադրբեջանական գործընթացը խաղաղության։ Հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացը ապրիորի չունի այլընտրանք։ Այլընտրանք չունի։ Եվ իրենց համար, եւ մեզ համար։ Հիմա ես այսպեսի կարծիք եմ լսում մեր խելացիներից մեկը մեր փորձագիտական դաշտից ասում է մենք Ադրբեջանի հետ կարող ենք ունենալ կամ պատերազմ կամ ոչ խաղաղություն, ոչ պատերազմ։ Սա անմտություն է։ Հա, մենք ունեցել ենք այդպիսի իրավիճակ, անցել ենք այդ ամենը եւ մենք հասկացել ենք ում համար է դա ծառայել, ով է դա օգտագործել եւ ինչպես է այդ ամենը թեքվել մեր դեմ, շրջվել մեր դեմ։ Հա, շարունակել այսպիսի գործողությունները դա առնվազն չի բխում Հայաստանի Հանրապետության հետևապես հայ ժողովրդի շահերից։ Մենք պետք է ձգտենք լիարժեք խաղաղության Ադրբեջանի հետ, ոչ թե այն պատճառով, որ մենք ցանկանում ենք զիջել, հանձնել, չգիտեմ, հրաժարվել սեփական ինքնությունից, մասի սարից, չգիտեմ ինչից, այլ որովհետև դա բխում է մեր շահերից։ Եվ ես վստահ եմ, որ դա բխում է ադրբեջանական ժողովրդի շահերից։ Մենք այլևս իրավունք չունենք իրար արյուն թափել։ Մենք իրավունք չունենք պատեր կառուցել այնտեղ, որտեղ այդ պատերը միայն խանգարում են մեզ։
Մենք փորձել ենք այդ ամենը հասցնել Գաբալայում ադրբեջանցի գործընկերներին, իրենք փորձել են հասցնել մեզ իրենց դիրքորոշումը։ Ես կարծում եմ, որ մեր մոտ ստացվել է բավականին հաջող երկխոսություն, եւ ես հույս ունեմ, որ այս գործընթացը շարունակվելու է։ Եվ մեկ կարևոր բան, հա, պետք չէ ամեն ինչը դեմոնիզացնել։ Խոսքը չի գնում, որ մենք վաղը դուք ձեր հարցում դա նշեցիք, ադրբեջանցիների հետ եղբայրանալու ենք։ Խոսք չի գնում այն մասին, որ մենք բարեկաման ենք։ Խոսքը գնում է մի բանի մասին։ Ինչպես ստեղծել համակեցության պայմաններ, որ մենք դառնանք։ Հարցս այն մասին է, որ այսինքն համակեցությունը լինելու է ընդամենը կամ շփումները լինելու են ընդամենը առևտրատնտեսական մասով, մշակութային մասով մենք շփվելու եզրեր չունենք, եթե այնտեղ այդպիսի քաղաքականություն է վարվում։ Ճիշտ ասած, դա էլ էինք փորձում քննարկել, բայց ես դեռ եմ ասում, այսպիսի քայլերը բերում են այդ քննարկումները դեստրուկտիվ դաշտ։ Ես դա չեմ ողջունում։ Ես ցանկանում եմ ցանկացած քննարկմանը գտնել կոնստրուկտիվ դաշտ, ընդհանուր եզրեր։ Երբ այդպիսի բաները տեղի ունենում, դա հարցեր է առաջացնում եւ ավտոմատ կերպով, օրինակ այդ մշակույթային մասը բերում է դեստրուկտիվ դաշտ։ Իսկ դեստրուկտիվ դաշտում միայն կարող են փոխադարձ մեղադրանքներ հնչել, հա։ Մենք ասելու ենք ինչու է քանդել, իրենք ասելու են, բա դուք էլ եք քանդել ժամանակին, չգիտեմ, ինչ եք քանդել։ Չէ, բայց մենք չենք էլ ասում, մեր ամեն դեպքում պաշտոնական մակարդակով արձագանք չեղավ եւ դա էլ ցանկացած դեպքում ես նորից եմ ասում, սա հարված է խաղաղության գործընթացին եւ ես պատասխանը չունեմ ինչու է դա արվել։ Սա լրջագույն խնդիր է մեզ համար, որպես մարդկանց, որոնք փորձում են մեր երկրի ներսում, մեր հասարակության ներսում քարոզել այդ խաղաղությունը որպես բարձրագույն արժեք, որպես արժեք, որը այլ ընտրանք չունի մեզ համար։ Մենք պետք է այդ սահմանը հստակ գծենք։ Շահին Մուստաֆաևը ինչի համար է եկել այստեղ, դուք ձեր հարցում նշեցիք։ Սա գործընթաց է, դժվար գործընթաց է։ Ես հույս ունեմ, որ այդ գործընթացը այս այցից հետո, այդ թվում նաև եւ ընտրություններից հետո կարագանա, եւ մենք ունենանք շատ ավելի արագ դելիմիտացիա եւ դեմարկացիա, քան դա եղել է մինչ այսօր։ Սա կարևորագույն է, կարևորագույն դրույթ է։ Դուք ասում եք խաղաղությունը դա առևտուր է, ոչ։ Խաղաղությունը առաջին հերթին ինձ համար դա սահմանազատված սահմանն է։ Այո, հստակ սահմաններ լինեն, երկու երկրներ կշփվեն ընդհանուր նոր հետո խաղաղության պայմանագիրը, մենք կարող ենք խաղաղության պայմանագիրը տարիներով չունենալ, սա որպես վարկած, բայց սահմանը մենք պետք է ունենանք, որպեսզի այդ հստակ գծված սահմանի երկու կողմից ապրեն մեր ժողովուրդները, իրար չսպանեն, իրար հետ կիսելու բան այլևս չունենան։ Եվ մնացած արդեն շատ դանդաղ կամաց կլինեն առևտրային հարաբերություններ, հետագայում այդ ընդհանուր ցավը կարող է անցնել, ժամանակը ամեն ինչ բուժում է, բայց դրա համար առաջին հերթին պետք է ամենահրատապ հարցը դա դելիմիտացիան եւ դեմարկացիան է։ Հիմա Մուստաֆաևի այցի մասին, որ հիմարություններ են տարածում ռուս ռոպագանդիստները, 300,000 ադրբեջանցի, չգիտեմ ինչ, վարչապետին էլ հարց են ուղում, արդյոք այդ հարցը քննարկում է թե ոչ։ Սա անմտություն է։ Սա իրական օրակարգի հետ ես ձեզ կարող եմ վստահեցնել, ոչ մի ընդհանուր եզր չունի։ Շատ լավ։ Պարոն Ստեփանյան, հիմա ներքաղաքական, ընտրական այդ իրադարձություններին անդրադառնալով հակակոռուպցիոն կոմիտեի կողմից պարբերական գաղտնալսումները հնարավոր ընտրակաշառքների դեպքերով եւ այն գումարները, որոնք փորձ են անում վերել Հայաստան։ Սրանք ինչի մասին են, ինչն է ստիպում կոնկրետ ուժին, բացի այդ գայթակղիչ եւ կարծես թե խոստումների զատ նախընտրական դիմել գործողությունների, որոնք ոչ միայն վարկաբեկի չեն քաղաքական ուժի համար կարող են լինել, այլ նաև քրեորեն պատժելի։ Ձեր հարցի պատասխանը ջրի մակերևույթին է, ջրի երեսին է։ Հարց. ինչու է հենց այդ Սամվել Կարապետյանի ուժը համարվում ֆավորիտ, հա, ընդդիմության դաշտում։ ԿՊ-ից հետո երկրորդը բոլորը ասում են, չէ, որ իրենք ինչու հենց իրենք։ Ինչ օրինակ ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, որ այսպես թե այնպես մասնակցում են ընտրություններին, ոչ Գագիկ Ծառուկյանը, ոչ մենակ, ինչու հենց իրենք։ Որտեւ իրենք ամենաշատ փող ունեն։ Այո, ասում են իշխանությանը ձեռնտու է, որպեսզի Քոչարյանի դեմքով ընդդիմությունը փոխվի եւ լինի Սամվել Կարապետյանի դեմքով։ Իշխանության համար մեծ հաշվը ոչ մի տարբերություն չկա, ում սարքել ծեծելու համար տանձիկ։ Հենց այդպես։ Դա քաղաքական բառապաշար չի, բայց իրականությունը սա է։ Իրենց համար տարբերություն չկա ով է լինելու խորհրդարանում։ Իրենց համար կարևոր է, որ խորհրդարանում չլինեն ռեալ ընդդիմադիր ուժեր, որոնք ռեալ հարցեր են իրենց առջև բարձրացնելու։ Ոչ թե խոսելու են անձնագրի վրա ինչի մասի սարը չկա,
Այլ ասելով ինչի այդ անձնագիրը միջև հիմա գոյություն չունի։ Ինչի մենք լիբերալիզացիայի գործընթացը այդքան դանդաղ ենք շարժվում։ Ինչի մենք ռուսներին միջև այսօր միջև վերջ սահմաններից չենք վտարել։ Սա բոլորը խնդիրներ են, որոնք մեր լիբերալիզացիայի գործընթացը դանդաղեցնում են։ Շատ բան արվում է։ Ես չեմ ուզում հիմա ներկայացնեմ այնպես որպես բան չի արվում, բայց այդ 2-3 տարին կարելի է չէ սարքել 1 տարի, 1.5 տարի, հնարավորինս արագացնել այս գործընթացը։ Մի հատ տեսեք վիզային կենտրոններում ինչա կատարվում։ Հա, ինչպիսի վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու նկատմամբ, հա, ինչ հպարտության մասին է գնում խոսքը։ Մենք բոլորովին հպարտ չենք այս վիճակում։ Դու ուզում ես գնաս, ասենք Եվրոպայում հանգստանաս, քո գումարները ծախսես որպես տուրիստ, եւ պետք է գնաս իրենց խնդրես, որ իրենք քեզ թույլ տան, դու բերես քո թղթերը հանձնես։ Դրա համար պետք է 100 տեղ փող վճարես։ Սա ի՞նչ է։ Սա մարդու արժանապատվության հետ համատեղելի է։ Սա խնդիրներ են, որոնք պետք է շուտապույտ լուծվեն։ Եվ այս հարցերը բարձրացվելու են, չէ՞, խորհրդարանում։ Հիմա իշխանությանը դա պետք չի, սա որպես ուղղակի օրինակ ասեցի։ Իրենց պետք է որ պրոռուսական ընդդիմությունը գա, ասի դուք սրիկա եք, դուք Արցախը ծախել եք, դուք դավաճան եք, իրանք էլ ասեն սրիկան դու ես, դավաճանը դու ես։ Մի հատ շիշ նետեն իրար վրա, եւ այդքանով քաղաքական բանավեճը վերջանա։ Դա բոլորին ձեռնտու է, որովհետեւ դա քաղաքականության իմիտացիա է։ Հիմա իրենց համար այս առումով բոլորովին տարբերություն չկա այդ տանձիկը ծեծելու համար ով է լինելու։ Սամվել Կարապետյանը, Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը, թե իրենց այդ աֆիլիացված ուժերը։ Եվ դրա համար ուժեղ Հայաստանը ձեր հարցին են վերադառնում։ Ինքը ուժեղ է իր գումարներով, որովհետև այդ մարդիկ ահավոր մեծ գումարներ են ծախսում։ Իրենք այդ բարի բուն իմաստով գնում են մարդկանց։ Հա, բայց մարդիկ գիտեն, չէ, որ իրենք հնարավորությունները ունեն, եթե ընտրվեն, գուցե իսկապես այդ 300,000 աշխատատեղը ստեղծվի, վարկերը 0%-ով լինեն։ Այսինքն, ինչու քաղաքացու համար բավարար չի այդ խոստումը։ Եվ իրենք պետք է անպայման գումարի տեսքով մարդուն փորձեն կաշառել։ Դուք ձեր հարցի պատասխանը տվեցիք Էլիզա ջան, որովհետև մարդիկ դրան չեն հավատում։ Մարդիկ չեն հավատում հեքիաթներին։ Մենք Հայաստանում 300,000 աշխատող չունենք, գործազուրկ, որը ցանկանում է աշխատել այս պահին։ Խոսքը սրա մասին է։ Եվ այն, որ ուժեղ Հայաստանը բաժանում է այդ փողերը, խոսում է այն մասին, որ հենց իրենք չեն հավատում իրենց խոստումներին։ Եթե իրենք իրենց խոստումներին հավատային եւ դա տանեին որպես նախընտրական ծրագիր, եւ մարդիկ դրան հավատեն, գումար չէին բաժանի։ Իրենք գումար են բաժանում, որտեղ հասկանում են, որ իրենց բոլոր տված խոստումները, տեսեք ինչ եմ ասում, դա փուչիկա քարոշչական, որը ընտրություններից հետո պայթելու է։ Անհնար է դա։ Անհնար է գոյություն չունեցող բանը։ Հայաստանը այն երկիրը չէ, որ ունի այդ ռեսուրսները, որով կարող է դա անել։ Իսկ Սամվել Կարապետյանը ամենայն հարգանքով այն մարդը չէ, որ այսօր հնարավորություն ունի, նույնիսկ եթե այդպիսի ցանկություն ունենա, դա նոնսենս է։ Իր միլիարդները բերի Ռուսաստանից այդ մի քանի միլիարդը եւ սկսի այդ խնդիրները լուծել։ Այդ միլիարդները անտոկոս վարկեր տա, հա։ Նախ դա չի անելու դա բիզնեսմենին հարիր մտածելակերպ չի, որևէ բիզնեսմեն դա չի անել։ Իսկ եթե նույնիսկ ցանկանա անել ինչ-որ հայրենասիրական մղումներով, հա, այդ հնարավորությունը չունի, իրեն թույլ չեն տա այդ գումարները, այդ փողը հանեն Ռուսաստանից։ Թույլ չեն տա ուղղակի։ Եվ սա ապրիորի, սա պարզ է, սա մաթեմատիկա է, 2 անգամ 2 է։ Հետևաբար ինչի վրա են իրենք հենվում իրենց նախընտրական ծրագիրը իրականացնելու համար, որ ռեսուրսի վրա։ Ես նույնիսկ ասում Հայաստանը այդ ռեսուրսը չունի։ Անձնագրերի մասով էլ ամփոփենք, պարոն Ստեփանյան, Արարատի նկարը իսկապես կարող էր խանգարող լինել այդ վիզաների առումով։ Կենսաչափական։ Արարատը ինչպես է հայտնվել Թուրքիայի կազմում։ Սուրմալուի գավառը ինչպես է հայտնվել Թուրքիայի կազմում։ Սովետական միության եւ Թուրքիայի միջև պայմանագրի, Կարսի պայմանագրի միջոցով։ Ինչ են քննարկում այսօր։ Սիմվոլ է։ Նա մեր արջև ամբողջորը նայում ենք։ Ինչա դա մեզ տալիս։ Ինչա մեզ տալիս անձնագրում Մասիս Սարը լինի, թե չլինի։ Ինչա մեզ տալիս։ Ուղղակի էական է, արդյոք դա պահանջ է եղել, թե ուղղակի իշխանությունները իրենք են որոշել, որ պետք է իշխանությունների քաղաքականությունն է հրաժարվել սիմվոլիզմից։ Եթե դու չես կարողանում, որ այդ Մասիս Սարը լինի քոնը, եթե այդ Մասիս Սարը քեզ խափել են, գցել են, պոկել են ձեռքիցդ եւ հիմա խափող գցողների հետնորդները, որոնք այսօր դաշնակցության տեսքով օրինակ հանդես են գալիս քաղաքական դաշտում, խոսում են այդ մասին, դա փարիսեություն է։ Այդ սիմվոլը մեզ ոչ մի բան չի տալիս։ Հա նայեք, ինչքան ուզում եք նայեք, ով է խանգարում։
բայց որպես պետական սիմվոլ դա անիմաստ է դրա օգտագործումը։ Մենք 30 տարի Մասիս սարից, մուշից, արդահանից ու սուրմալուից էինք խոսում։ Վերջում Արցախը կորցրեցինք, որը ռեալ մերն էր։ Ռեալ մերն էր, մեր մարդիկ էին ապրում։ Այ եթե դա չանեինք ու զբաղվեինք Արցախով, չէինք կորցնի։ Ես վստահ եմ, որ չէինք կորցնի։ Եթե մենք Ռուսաստանի հետ այդ հարաբերությունները չունենայինք, Ուրուգվայի արտգործնախարարը կգար Արցախ, Արցախը կճանաչեր եւ կսկսեր շատ լուրջ գործընթաց ճանաչման։ Իսկ մենք զբաղված էինք Եղեռնի ցեղասպանության ճանաչմամբ։ Հասկանում եք, եթե մենք Ռուսաստանի նման դաշնակից չունենանք, ես հիմա շատ կարող եմ խոսել, բայց ես նորից եմ ասում, սիմվոլիզմը եւ real politics-ը քաղաքականությունը իրար հակասող հասկացություններ են։ Դու չես կարող սիմվոլիզմով ապրել։ Դու պետք է զբաղվես real քաղաքականությամբ։ Մենք հիմա մեր ներքաղաքական դաշտում զբաղված ենք հերթական անգամ փուչիկ փչելով։ Այդ խոսակցությունները 300,000 աշխատատեղեր, 300,000 ադրբեջանցիներ, անձնագիր, 100% վարկեր, 100% վարկեր, այս ամենը փուչիկ է, չկա դա, գոյություն չունեցող բան է։ Մենք քննարկում ենք ոչինչ։ Այն դեպքում չէ, երբ մեր երկրում այսօր եւ մեր երկրի շուրջ իրականում գոյանում են ռեալ process-ներ, գործընթացներ, որոնք են այդ գործընթացները։ Օրինակ այսօր հյուսիս հարավը մտել է գործնական փուլ, իսկ դա շատ կարևոր նախագիծ է, որը 2009-ից մեկնարկել է, դա միլիոններ են կերել Սերժ Սարգսյանի ժամանակ, 2 հատ հատված են, ասֆալտի վրա բետոն են լցրել 60 կիլոմետր, Աշտարակ Երևան, Արտաշատ Երևան, եւ դրանով հյուսիս հարավը ավարտվել է։ Հիմա թունելներ են փորում։ 6.8 կիլոմետր երկարության Բարգուշատի թունելն են սկսում փորել։ 2 ֆրանսիական ընկերություն են աշխատում։ Այս սա է ռեալ քաղաքականություն։ Այս սրա մասին մենք պետք է մտածենք։ Մենք պետք է մտածենք, որ շուտով մենք Իրանը եւ Վրաստանը կապելու ենք լավ որակյալ մայրուղիով, որ մեր տրանզիտի պոտենցիալը ռեալ է դառնալու։ Մենք գումարներ ենք ստանալու դրանից, մեր տեղաշարժումն է հեշտանալու։ Սյունիքը ավելի է ամրապնդվելու, թրիպն է մեկնարկելու, թրիպը ամրապնդելու է Սյունիքը հայկական ինքնիշխանության ներքո։ Քննարկվում է Կարս Գյումրի երկաթողին այս պահին, չէ՞։ Ինչ է մեզ համար Կարս Գյումրի երկաթողին։ Ես կարծում եմ շատ կարևոր մի նախագիծ է։ Եթե մենք չկարողանանք այն ռեալիզացնել, մեր շրջափակումը չի վերանալու։ Թուրքերը ինչ են ասում։ Թուրքերը ասում են, եթե դուք դա չեք անում, մենք Ղարսից տանելու ենք Նախճեվան առանձին երկաթողի։ Եվ այդ դեպքում այդ ամենը անիմաստ է դառնում։ Այս սրա մասին մենք պետք է այսօր խոսենք։ Մենք պետք է խոսենք ինչպես ենք մենք տնտեսական իզոլյացիայից դուրս գալիս։ Ինչպես ենք դառնում մեր տարածաշրջանի լիարժեք անդամ, լիարժեք մաս։ Ինչպես ենք մասնակցում այդ բոլոր տնտեսական նախագծերին։ Ես նորից եմ ասում, մենք ունենք բոլոր հնարավորությունները։ Հիմա սրա մասին է պետք խոսել, սա է պետք իրագործել։ Պետք է մեր երկրում արտասահմանյան կապիտալը ավելացնել, այն ինչ օգոստոսի 8-ից սկսվել է, ամերիկյան կապիտալը գալիս է արդեն եկել է, ֆրանսիական կապիտալ, տեսնում ենք, որ գալիս է։ Ես հուսով եմ, որ Իրանում պատերազմը այնուամենայնիվ շուտով կավարտվի եւ արաբական երկրների ձեռքերը կբացվեն, Հորմուզը կբացվի, իրենք էլ կկարողանան ներդրումներ անել։ Պետք է իրենց բերել այստեղ։ Պետք է տալ իրենց նպաստավոր պայմաններ, որպեսզի այս երկիրը սկսի զարգանալ։ Տնտեսական զարգացումը այսօր աշխարհում թիվ 1 անվտանգության երաշխիքն է։ Այդ բոլոր հեքիաթները անվտանգային երաշխավորներ, փաստաթղթեր ունեցել ենք այդ ամեն ինչը։ Եվ երաշխավոր ենք ունեցել, եւ փաստաթուղթ ենք ունեցել։ Վերջում մեր հայրենիքի մի մասը կորցրել ենք։ Սա չի աշխատում այսօր։ Եվ այդ անձնագրի մասին խոսակցությունները դա փորձ է իրական օրակարգից մեզ հերթական անգամ շեղել, վաճառել մեզ էմոցիաներ, դատարկ էմոցիաներ, փուչ էմոցիաներ իրական օրակարգի դիմաց։ Շնորհակալ եմ։ Պարոն Ստեփանյան, այս պահին մեր եթերում գովազդ հայտարարենք, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք եթերում գովազդը։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե,
Ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևանի եւ Զովունիի սահմանին գտնվող ալպիական թաղամասում սկսվել է 2, 3 եւ 4 սենյականոց բնակարանների նախնական ամրագրում։ Առաջարկում ենք նաեւ թաունհաուսներ արդեն պատրաստ եւ կառուցվող։ Բնակարանների արժեքները սկսվում են 50,000 ԱՄՆ դոլարից մինչեւ 140,000 ԱՄՆ դոլար, իսկ թաունհաուսներինը 160,000 ԱՄՆ դոլարից 170,000 ԱՄՆ դոլար։ Մանրամասների համար այցելեք մեր պաշտոնական կայք alpiakan.am կամ զանգահարեք +374 44 201 066։ Ամրագրում կարող եք կատարել մինչև ապրիլի 30-ը։ Ալպիական թաղամաս, ձեր նոր տունը հայրենիքում։ Երևանն եք ուղարկում։ Օթանավով։ Երևանն են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են $1.99 Սենսացիա։ Այ սենսացիան է սա։ Ծրիա։ Իսկ ավտոմեքենաները կարող եք ուղարկել անհավատալի ցածր արժեքներով։ Նավով վճարում եք 1 արկղի համար, 2 արկղել անվճար։ Ասեք, Աշոտ դա ուղարկել։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Տապանի եթերում հրատապարցեր հաղորդաշարը շարունակում է եթերը, ես հիշեցնեմ, որ զրուցում եմ միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ, քաղաքագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Պարոն Ստեփանյան, վերադառնալով ձեր ասելիքին, դուք կոնկրետ օրինակ բերեցիք իշխանության արդյունավետ գործունեության մասով Հյուսիս-Հարավը։ Այսինքն աշխատանք այնպես չի, որ կատարվում է եւ կարելի ասել, որ իշխանությունը վերադարձել է, այո, այդ ռեալ պոլիտիկի դաշտ, ինքը փորձում է գուցե ոչ բավարար տեմպերով, ոչ բավարար մակարդակով, բայց աշխատանք այնուամենայնիվ տանել։ Հիմա հարց է առաջանում, ինչու պետք է այդպես աշխատող իշխանությանը խորհրդարանում ձեռնտու լինի ունենալ անիմաստ խոսող ընդդիմություն եւ ոչ կառուցողական ընդդիմություն։ Որովհետեւ անիմաստ խոսող ընդդիմությունը խոչընդոտ չի։ Ինքը բերում է դիսկուրսը մի դաշտ, որտեղ ինքը ապրիորի ծեծված է։ Շատ հեշտ է ծեծել իրենց։ Ծեծել ես նկատի ունեմ փոխաբերական իմաստով։ Այսինքն իրենք գալիս են ասում են դուք դավաճան եք, դուք հողատու եք, դուք ես եք, դուք եք, սրանք էլ ասում են գիտեք ինչ կա, հողատուն եք դուք, դավաճանն եք դուք, ու սկսում են հաթաթ հիշեցնել իրենց արժև դնել դա։ Ինչի համար իրենք այդ կոմֆորտ զոնայից դուրս գան։
Ես հիմա իրենց տրամաբանության մասին եմ խոսում։ Իրենց պետք չի դա, իրենց ձեռնտու է այսպեսի ընդդիմություն։ Բայց իրականության մեջ դժվար կլինի կառուցողական ընդդիմության հարցերին պատասխանելը։ Թե այստեղ պետք է իրենք կոնկրետ արդյունք պետք է ցույց տան եւ կառուցողական ընդդիմությունը օրինակ կարող է հարց բարձրացնել, ինչի Երևանը այս վիճակում է, ճանապարհները։ Ինչի Երևանում շարունակվում է այդ վայրենի կառուցապատումը, օրինակ, հա? Հարցեր են, որոնց պատասխանը չկա։ Ինչու մենք դեպի Եվրոպա կամ չենք գնում, կամ գնում ենք շատ դանդաղ տեմպերով։ Մենք խոսեցինք չէ լիբերալիզացիայի մասին։ Ես վստահ եմ, որ այս գործընթացները կարելի է արագացնել, եթե լինի ցանկություն, բայց դա չկա։ Եվ այդ ընդդիմությունը ժողովրդի շահերից ելնելով այդ հարցերը բարձրացնելու է, իսկ դա փուչ օրակարգ չի։ Եվ իրենք չեն կարող ասել, իշխանությունը չի կարող ասել այդ ընդդիմությանը, գիտեք ինչ կա, դուք դավաճան եք, հա, որտեղ իրանց տակը չկա դա, դուք եք պատասխանատու, կամ դուք եք մեղավորվում եք Եվրոպա դանդաղ ենք գնում, հասկանում եք։ Արգումենտացիայի հարց է սա։ Էլի կարող են, բայց ինչի համար զրկել քեզ այդ հեշտ ռեսուրսից։ Հա, բայց ամեն դեպքում ժողովուրդն է որոշելու, կտեսնենք արդյունքները, չէ, այդ առումով։ Դա կանխատեսելի է, որ ամեն դեպքում դա միանշանակ է որոշումը ժողովրդինն է։ Մենք ամսի 7-ին, հունիսի 7-ին գնալու ենք եւ որոշենք արդյոք այդ մարդիկ, ումը ծեծում է իշխանությունը որպես տանձիկ, հայտնվելու են խորհրդարանում։ Արդյոք այնտեղ չի հայտնվելու արևմտամետ, ինչպես կոչվում է, դες համամիտ չեմ դրա հետ, բայց ասում են արևմտամետ լավ այդպես։ Լավ, արևմուտքին հարող։ Հա։ Ինչ ձայներ է ստանալու գործող իշխանություն, դա որոշելու է ժողովուրդը։ Ստեղ որևէ մեկը չպետք է կասկածի, սա 100% է։ Մենք գնալու ենք եւ որոշենք։ Հետեւաբար ամեն մեկս պետք է այդ հարցը մեզ տա։ Մենք պետք է մեզ տանք այդ հարցը։ Մենք ինչ ենք ուզում։ Ինչ ընդդիմություն ենք ուզում տեսնել խորհրդարանում, ինչ իշխանություն ենք ուզում տեսնել, ում չենք ուզում տեսնել, մենք ենք որոշողը։ Եվ վաղը մենք դրա համար պետք է պատասխանատվություն կարենք։ Ամենակարևոր բանը թերևս մոտակա 5 տարին մենք դրա համար պատասխանատվություն ենք կրելու եւ մեր ընտրության արդյունքները մենք մեր մաշկի վրա զգալու ենք։ Շատ լավ։ Պարոն Ստեփանյան, ամփոփելով մեր հարցազրույցը, մինչ իշխանականները եւ արևմուտքին հարող, ինչպես արդեն ասացի, շրջանակները անհամբերությամբ սպասում են Երևանում անցկացվելիք եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, իսկապես նշանակալից իրադարձություն է, շուրջ 50 երկրների բարձրաստիճան ղեկավարներ, ներկայացուցիչներ են լինելու մեր երկրում։ Մենք տեղեկանում ենք, որ Ռուսաստանում ժամանակավորապես արգելվում է ջերմուկի 1 միլիոն եւ ավելի խմբականակի վաճառքը։ Այսօր ահազանգեր են հնչել, որ Վալբերիզը եւ Օզոնը դադարեցնում են հայաստանյան առևտրային ընկերությունների վաճառքները։ Սրանք կապել միմյանց հետ թե ոչ, նախ նաեւ գագաթնաժողովի նշանակալիությունը դուք ինչպես կգնահատեք, ինչ է տալու դա Հայաստանին բացի ճանաչելիությունը կամ չգիտեմ, այն որ միջազգային մամուլը մեր մասին խոսի եւ ասել, որ Սամվել Կարապետյանի կանխատեսումը տնտեսական պատերազմի իրականություն է քայլ առ քայլ դառնում Ռուսաստանը մեր դեմ տնտեսական պատերազմը սկսում է։ Որպեսզի դա կանխատեսել պետք չէր լինել ինչ-որ լուրջ գիտությունների, հա, գրող, սա ակնհայտ է։ Ռուսաստանը այս պահին ունի Հայաստանի վրա ազդելու մեկ գործիք, դա տնտեսականն է։ Մենք ինչի ենք տարիներով ասում, որ տնտեսությունը պետք է դիվերսիֆիկացնել։ Սա սպասելի էր։ Սա սպասելի էր, միշտ չի որ մենք դա չգիտեինք։ Հետևապես Վայլդբերիսը Օզոնը փակում են հայկական ապրանքների շուկան, պետք է մենք իրաց փակենք, տեսնեմ ինչև ուր է դա գնալու։ Հրաժարվենք Վայլդբերիսից եւ Օզոնից։ Դա երկար չի տևելու։ Ջերմուկը չեն ուզում գնեն, թող չգնեն։ Պետք է ամեն ինչ անել, որ այդ ջերմուկը եւ մնացած ջրերը գնան այլ երկրներ։ Արդյոք դա հնարավոր չի, իհարկե հնարավոր է։ Մի քանի օր առաջ մի կլոր սեղան եղավ փորձագիտական եւ մարդկանցից փորձագետներից մեկը ովքեր հրավիրված էին, ինքը ոչ միայն փորձագետ է, այլ լոգիստիկ ընկերության տնօրեն է։ Ինքը ասաց այդպիսի երկիր չկա աշխարհում, որի հետ Հայաստանը չի կարող առևտուր անել, որին մենք հասանելիություն չունենք։ Այսինքն կարող է անել, բայց թանկ կնստի, պարոն Ստեփանյան։ Չէ, այստեղ դա չեն հաշվի առնում, որ այլ երկրների հետ համագործակցությունը աշխարհը եւ Ռուսաստանի հետ աշխարհը մեծ է, կա 200 երկիր։ Չի կարող այնպես լինել, որ միայն երկիրը, որտեղ դու կարող ես ջերմուկ ծախել եւ օգուտ ունենալ, դա Ռուսաստանն է։ Չի կարող, դա անհնար է։ Այսինքն շուտ մի բան մենք ենք սխալանում։
Մենք պետք է դիվերսիֆիկացնենք այդ շուկան, ջերմուկի դերը պետք է մտածի, որտեղ կարող է այդ ջերմուկը ծախել եւ վաղուց պետք է մտածել։ Այդ գործիքը Ռուսաստանի ձեռքից պետք է վերցնենք, որովհետեւ իրենք քաղաքական գործիք չունեն ազդելու այս պահին, քաղաքական գործիքը դա տնտեսականն է, ռազմաքաղաքական վաղուց չկա, իրենք 0 են մեր անվտանգության ապահովման գործում։ Եթե 13-ին Սերժ Սարգսյանին ստիպել էին մեզ մտցնել մաքսային միություն, հիմք դնելով անվտանգության ապահովում, ապա եւ դա միֆ էր, մենք տեսանք, որ դա սուտ էր, գեղցիկ էր, նույնիսկ հիմա դա չկա։ Հիմա նույն բանը, նույն գեղցիկը եւ միֆը այդ թեզն է, որ մենք կախված ենք Ռուսաստանից եւ այլ ընտրանք չունենք տնտեսապես։ Ուղղակի աշխատել է պետք։ Եվ գազը կարող ենք ուրիշ տեղից ստանալ, եւ արևտուրը կարող ենք ուրիշների հետ անել։ Ուղղակի դրա աշխատել է պետք։ Բիզնեսը պետք է։ Հիմա Ռուսաստանը իր հաշվարկների մեջ էլի չի սխալվում, երբ այսպիսի գործողությունների են դիմում։ Ամեն ինչ կախված է մեր պատասխանից։ Եթե մենք հիմա անկրկենք, չէ, ասենք, չէ, բան, դու մենակ ջերմուկը ծախենք, հա, մենք ծաղիկը ծախենք, ջերմուկը ծախենք, արեք, ինչ ուզեք կանենք։ Այդ ժամանակ չի սխալվի։ Բայց եթե ի պատասխան իրենց քայլերի մենք էլ մեր քայլերը անենք, առաջին հերթին դիվերսիֆիկացում, օրա գալու, երբ իրենք խնդրելու են, որ մենք այդ ջերմուկը ուղարկենք իրենց։ Վրաստանի օրինակը տեսեք, Մոլդովայի օրինակը տեսեք, ինչա չեն վաճառվում ռուսական շուկայում վրացական գինիները։ Դուք չեք հիշում քանի անգամ են արգելել։ Վաճառում են, չէ՞։ ԵԱՏՄ-ի անդամ չեն, չէ՞։ Բա ո՞նց են վաճառվում։ Օգուտ են, չէ՞, օգուտ է, չէ՞ վաճառելը։ Իսկ ով ասեց, որ եթե մենք ԵԱՏՄ-ի անդամ չլինենք, մենք չենք կարող մեր ջերմուկը վաճառենք Ռուսաստանում։ Ինչու չենք կարող։ Եվ որ է գալի, որ իրենք խնդրելու են դրա համար։ Այսինքն ամենակարևորը այդ շանտաժի արժև չընկրկել։ Մենք պետք է մեր դիրքորոշումը պահենք եւ այդ ժամանակ ռուսական հաշվարկը աշխատելու է իրենցից դեմ։ Առաջի անգամ չի, երկրորդ անգամ չի։ Մենք այսօր Ռուսաստանի հետ ունենք փոխադարձ կախվածություն։ Այսինքն այնպես չի, որ մենակ մենք ենք իրանցից կախված։ Վաղ այդ հայ-թուրքական սահմանը որ բացվեց, իսկ ինքը մի օր բացվելու է։ Այդ Լարսի մասին ոչ մեկ չի հիշելու։ Իրենք խնդրելու են, որ մենք Լարսով գնանք այնտեղ։ Սա է խնդիրը։ Հետևաբար մեր էս խաղաղության գործընթացը, խաղաղության օրակարգը ինքը այլ ընտրանք չունի։ Իր բոլոր ռիսկերով, իր բոլոր մարտահրավերներով հանդերձ։ Այդ ճանապարհը կանաչ չի, հեշտ չի, խորթուբորթ է, դժվար է, բայց ուրիշ ճանապարհ չկա, որովհետև մենք բոլոր մնացած ճանապարհներով գնացել ենք, եկել ենք մի հատ պատի ենք բախվել, ճակատները ջարդել ենք, լավ մահացու չի եղել։ Շատ թանկգնով անցնել եւ տեսնում ենք, որ այդ ճանապարհը մերը չի։ Մեր ճանապարհը չի։ Սա է մեր ճանապարհը, ուրիշ ճանապարհ չունենք։ Մենք գտնվում ենք մի տարածաշրջանում, որտեղ մեր ճանապարհը սա է։ Եվ այդ ճանապարհը պետք է անցնել արժանապատվորեն։ Ոչ մեկ չի ասում պետք է գնաս վիզդ կախես։ Գիտեք Էլիզա ջան, մենք ինչքան մեր վիզը կախել ենք, մեր գլուխը կախել ենք, որ այդ թուրը մեր գլխով անցնի, այնքան այդ թուրը ավելի է իջել։ Եվ ժամանակ ա եղել, որ մենք արդեն չոքած վիճակում ենք հայտնվել։ Պետք չի, դա չի օգնում։ Այս իշխանությունը դա հասկացել է։ Ես կարծում եմ, որ այս իշխանությունը դա հասկացել է։ Այս իշխանությունը դա հասկացել է 22 թվականից հետո։ Այս իշխանությունը զգուշավոր է։ Եվ ես չեմ կարող իրենց քննադատել զգուշավորության համար, որովհետև պատասխանատուն իրենք են։ Գիտեք, քաղաքական պատասխանատվությունը դա շատ մեծ բեռ է։ Շատ մեծ բեռ է։ Մեզ պետք չէ էլի կողքից ասել գնացեք սեն։ Այդ պոպուլիզմը շատ հեշտ է վաճառել մարդկանց։ Երբ դու սենց դուրս ես գալի գոռում ես ուրա, մուշ արդահան, սուրմալու, պասպորտի մեջ պետք է մասի սարը լինի, հա, այդ հեշտ է տենց խոսելը։ Իրական քաղաքականությունը դա չի։ Իրական քաղաքականությունում քննարկվում են շատ ավելի կարևոր հարցեր, որոնց լուծումը շատ ավելի մեծ հնարավորություններ է բացելու Հայաստանի համար։ Շատ դանդաղ, դժվար գործընթաց է, հեշտ չի լինելու, բայց ես նորից եմ ասում, այլ ընտրանք մենք չունենք։ Եվ եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովից ակնկալիքը ինչ կարող ենք որպես պետություն հանրություն ակնկալել։ Ես բերեմ այսպեսի մի օրինակ, մենք Ռուսաստանի հետ ունեցել ենք փայլուն հարաբերություններ, փայլուն։ Եւ իրավապայմանագրային դաշտում, հա, ամեն ինչ շատ ճիշտ է, շատ լավ է։ Եվ տարիներ, սա իմ բնորոշումը չի, դեպ սա ռուսական գործընկերների բնորոշումն է, մենք ունեցել ենք կենացների քաղաքականություն։ Իրենք գալիս էին այստեղ, կենացներ էին բարձրացնում, ասում էին հայ ժողովրդի կենացը, մենք տարավոր բարեկամներ ենք, ամեն ինչ շատ լավ է։ Մենք գնում էինք այնտեղ, այնտեղ են կենաց բարձրացնում, ասում ենք Ռուսաստանը մեր ամենալավ բարեկամն է, ամեն ինչ շատ լավ է։ Վերջում Ռուսաստանը մեզ հանձնեց եւ ծախեց։ Հիմա շատ կարեւոր է,
որ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները այդ կենացների հարաբերությունների չվերանան, որովհետև ես շատ եմ լսում կենացներ, շատ եմ լսում կենացներ, վաղը նորից այդ կոտրած տաշտակի առջև չհայտնվենք հիմա եվրոպական։ Պետք է պրակտիկ լցոնում, որն է պրակտիկ լցոնումը։ Հիմա դուք այդ միջոցառումները որ ասում եք 3-ին 4-ին 5-ին որ լինելու են, Մակրոնի այցելները, ես հասկանում եմ նախընտրականը, դա մեծ բոնուս է ԿՊ-ի համար, ընդունում եմ։ Ես հասկանում եմ, որ սա Հայաստանի իմիջն է բարձրացնում։ Ես հասկանում եմ, որ սա կարճաժամկետ կտրվածքով ապահովում է մեր անվտանգությունը, նպաստում է դրան, բայց դա քիչ է։ Մենք պետք է սա օգտագործենք, մանավանդ Հայաստան-Եվրամիություն սամմիտը, մանավանդ Հայաստան-Ֆրանսիա ռազմավարական պայմանագիրը, որը պետք է ստորագրվի, որ իրենք ավելի շատ այստեղ լինեն։ Ես նորից եմ ասում, Բարգուշատի օրինակը, որ երկու ֆրանսիական ընկերությունների կոնսորցիում է զբաղվելու դրանով, սա արդեն լավ է։ Սա շատ լավ է, բայց դա քիչ է։ Այս տրամաբանությունով մենք պետք է առաջ շարժվենք։ Այստեղ պետք է լինի տնտեսական ներկայություն, արտասահմանյան տնտեսական ներկայություն, ինչը կբերի մեր երկրի տնտեսական զարգացմանը, ինչը կապահովի մեր երկրի անվտանգությունը ավտոմատ կերպով։ Ես չեմ ասում, բանակ պետք չունենանք, ոչ մեկ տես չմտածի, բայց այնինչ պակասում է մեզ, սա է ճանապարհը։ Եթե այս ամենը մեր կառավարությունը հաշվի է առնում, եթե այդ բանակցությունները գնում են, թե չեն գնում, եթե տեսնենք Հայաստան-Ֆրանսիա ռազմավարական պայմանագրում ինչ է գրած լինելու, եթե այդ ամենը ռեալ պոլիտիկ է դառնում, ռեալ քաղաքականություն է դառնում, շատ լավ է լինելու, ես չգիտեմ լինելու է թե ոչ, բայց ես նորից եմ ասում, կենացների քաղաքականության մենք չպետք է վերացնենք մեր եւ եվրոպացիների հարաբերությունները, մենք դրանով մի անգամ անցել ենք եւ հայտնվել են կոտրած տաշտակի մոտ, ռուսական։ Ես չեմ ուզում, որ մենք հիմա եվրոպական տաշտակի մոտ հայտնվենք, եւ դա կախված է առաջին հերթին մեզանից եւ թե մենք ինչ նպատակներ ենք դնում մեր առջև, ինչ ենք առաջարկում եվրոպական գործընկերներին եւ իրենք ինչ կարող են մեզ առաջարկել ի պատասխան։ Շնորհակալ եմ ողջունելի զրույցի համար։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ, քաղաքագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաեւ այդ հարթակում աջակցել էկրանին երևացող QR կոդով։